안 먹. Ինչ ակնկալիք ունեք պարապել ընթացքում դժվարություններ? Չէ, դժվարություններ չի ունեցել, ինչ էլ ունեցել է հաղթահարել է հիմնականում. Ես լավ ակնկալիքներ ունեմ. Ո՞ր է պատրաստվում ընդհանուր տնտեսագիտական համալսարան։ Իսկ միայն դպրոցի գիտելիքներով հնարավորություն եղել է ընդունվելու, թե կրկնուսույցի մոտ։ Իհարկե։ Քանի տարի է պարապում է։ Տարի ու կես։ Դե բյուսով ալզում ընդունվի երեխեն։ Ինձ պարապել այլ է, մի տարի պարապել է, հույս ունենք, որ կընդունվի։ Միայն դպրոցի գիտելիքներով հնարավոր կլինի ընդունվել համալսարան, եթե չպարապեր ասենք։ Չէ, չեմ պարծում։ Մեկ տարի է պարապել։ Այո։ Ինչ ակնկալիքներ ունեք, օտար լեզվի քննություն նաև պետք է տա։ Հիմա այսօր հայոց լեզուն է տալիս, դրանից հետո անգլերեն պետք է տա, հույսով եմ, որ հաջող կտա։ Լավ է սովորել դպրոցում։ Հա։